Տղայիս մոտ ուրեմն մանկական ուղեղային կաթված է, նույն դեցեպեն։ Ծնված օրվանից արդեն գիտենք, որ խնդրով է իրականում, բայց հենց ախտորոշումը տվել են արդեն 2 ամսականից հիվանդանոցում։ Իրավիճակը ինչպես բոլորը, այնպես էլ մենք անցել ենք բուժումներով, դեղորայքային բուժումներն է, չգիտեմ, արդեն ֆիզիոթերապիա, մասաժ եւ այլն, մի քանի կենտրոններ, ինչը ասենց հասել ենք էտապներով այստեղ։ Եղել է կենտրոն, որ տարել ենք այս վերջում, այսպես ասեմ, բավականին դժվարություն ունեցանք, երբ որ կենտրոնի մասնագետները կանգնեցին ու ասացին, որ հույս չունենանք քայլելու կամ կանգնելու հետ, պարզապես կաշխատենք, որպեսզի մկանային ցավեր չունենա եւ այլն։ Իրականում ես նմանատիպ խոսակցությունները չեմ ասի, իրատեսական չեն, ես ինքս ռեալիստ եմ, բայց ամեն դեպքում շատ է կոտրում։ Հետո կորոնայից հետո եկավ, որ տարանք երեխուն հանրապետական վերականգնողական կենտրոն Նորագյուղի, ու այդտեղից ամեն ինչ սկսվեց։ Այսպես առաջին կուրսի ժամանակ, որը տևում էր 18 աշխատանքային օր, տղայիս առաջին անգամ կանգնացին կանգնակի ֆիզիոթերապիայի բավականին լուրջ պարապմունքներից հետո, 14 տարեկան, արդեն իսկ 14 տարեկանում առաջին անգամ ինքը կանգնեց կանգնակի։ Մինչ օրս կանգնակի այդ պրոցեդուրաները տանում ենք, պարապմունքները, կանգնակը նվեր ստացանք Նարնե Մանուկյանի կողմից, մեր շատ սիրելի նանայի կողմից, ու մինչ օրս այդ պարապմունքները անցկացվում է։ Հիմա արդեն մոտավորապես 2 ամիս է, որ գալիս ենք այստեղ երազիտուն վերականգնողական կենտրոն, ու այստեղ շատ բավականին լուրջ մասնագիտացված աշխատում են իր հետ, և լոգոպեդը, և կինեզոթերապիստը։ Մենք իրականում ունենք շատ լուրջ խնդիր, ունենք նաև և հիմա էլ ունենք այդ խնդիրը, նոր շենքերի, նոր վայրերի հետ, նոր մարդկանց հետ շփումը իր համար ստրեսային է լինում, անգամ մասնագետ փոխել է, եղել է հենց հանրապետականում էլ, որ պատահականության սկզբունքով փոխվել է, ու կուրսը ուղղակիորեն կիսատամնացա, չեն կարողացել աշխատել։ Որտեղից եք դուք բերում երեխային? Արարատի մարզից, Այնթափ գյուղից։ Ինչպես եք բերում? Տաքսիով, որովհետև իր հետ հնարավոր չի տրանսպորտով երթևեկել, տանել, բերել, այդ հարմարությունները չկա։ Որն էլ որ կա, արդեն Երևանի մեջ է, այսինքն մենք էլի դժվարություն պետք է ունենանք մինչև Երևան հասնելը, նոր հետո Երևանից, ասենք, արդեն նոր է տրանսպորտներով, եթե կա, անգամ հստակ չգիտեմ, որ մեկը ունի էլի սայլակով տեղաշարժվելու համար։ Դե այդ ամեն խնդիրները շրջանցելու համար ընտրեցինք տաքսին, ամենահարմարավետը, որ կարողանանք ժամանակին տեղ հասնենք, ու գոնե այս ամբողջ բարդությունների, այս ամբողջ դժվարությունների հետ եւս մի դժվարություն չքաշեմ արդեն ես, որովհետեւ հստակ հասկանում եմ, որ իր խնամքը ոնց որ իմ վրա է, էլի ես եմ վերցրել։ Ինչպես ձեր աղօթյան անցնում, առավոտը ինչպես եք սկսում? Դե ոնց որ սովորական բոլոր ընտանիքներում մեր առօրյանը սկսում է, կոնկրետ իմը սկսում է հենց իրենից, իր խնամքից, երբ որ արթնանում է, լվացացնել է, ուտացնել է, չգիտեմ, հագցնել է, ամեն ինչը, իրականում ամեն մի պրոցեդուրան, որ ես նշում եմ, պատկերացրեք, կես ժամից 40-45 րոպե, այսինքն իրան և լվացացնելն է արդեն խնդիր, սայլակով մի հատ բաղնիկ է, և փոխել, կերակրել մոտ մի կես ժամ 45 րոպե կտևի, որովհետև իրանք ծամելու կլման ակտի հետ խնդիր են ունենում, դանդաղ այդ ամեն ինչը իրականում։ Այսպես, դժվարությունները առօրյայում, որ ասեմ, ընտանիքի ներսում այդպես կա, չեմ կարող նշեմ, որովհետև արդեն ոնց որ սովորել ենք, մերվել ենք այս ամեն ինչի հետ։ Մեր դժվարությունները ավելի շատ և սոցիալական են, այսինքն արդեն ֆինանսական խնդիրների հետ բախումը լինում, ու վերականգնողական կենտրոնների հասցնելու։ Այսինքն ես գիտեմ, որ վերականգնողական կենտրոն որակով որ պետք է բերեմ ստեղ, սա արդեն ծախս է, մոտավորապես պատկերացրեք, 1 օրը միջինը 4000 դրամ ես պետք է ծախսեմ իրան տանել բերելու համար, ու դեռ այստեղ օրը մեջ ով ալինում, Նորագյուղ արդեն ամեն օր էր ու նույն պրոցեսներ, չհաշված ընդեղ տակդիրներն ա, որ իր ինքը հագնում ա, այսինքն դեռ ինքնույնության այդ աշճանը չունի, որ ինքնա սպասարկվի, և հավելյալ նորից ծախսեր ա լինում։
Այնպես որ դժվարությունները, եթե գցենք մենակ ֆինանսական, բավականին բարդ է, ամեն մեկը յուրովի է տանում, իհարկե, բան չունեմ ասելու, թոշակավորման հետ խնդիրը այնպիսին էր, որ սկսել էինք 18,000 դրամից, որը որ ոչ մի բանի չէր բավականացնի, եթե մնայինք դրա հույսին. Հիմա 25,500, բարձրացավ 25,500, ներկապայիս 37,000-ը. Այդ հարցով չեմ բողոքի իրականում, արդեն մի քիչ անիմաստ է լինում։ Չեք ասում աշխատել, չէ՞։ Շատ կուզենայի, անկեղծ։ Այդ իմ ներաշխարհի, իմ հոգեկանի, իմ աճի համար շատ կուզենայի։ Եվ ֆինանսական նաև, բայց հնարավոր չի, որովհետև տանը ես բացի իրան ունեմ ևս 2 տղա, այսինքն 3 տղա ունեմ, ու հնարավոր չի, որ տատիկը կարողանա իր խնամքով, 15 տարեկան է ու բավականին բարդ է իրան տեղափոխելը գրկել, սայլակից, հա, ասենք տեղափոխել, փոխել, չգիտեմ, կերակրել, մի խոսքով, խնամքը բավականին բարդ է իրա, ես չեմ կարող սենց ուղակի աչքերս փակեմ ու որ ինչ-որ մեկի զին փաթաթեմ այդ խնդիրը, թույլ տամ, որ անի։ Հերավանում դպրոց, երեխան գնացել է դպրոց։ Գնացել է, գնում է, մոտավորապես 2 ամիս է, որ չենք գնում, որովհետև սկսեցինք նորագյուղի թերապիաներից, ինչպես նշեցի, ամեն օր էր ընտեղ, իսկ իմ համար կենսական ավելի շուտ երեխու համար կենսական նշանակություն ունի ֆիզիոթերապիան, բացի ֆիզիոթերապիան, կենտրոններում ունենում ենք նաև մասնագիտական պարապմունքներ, հա, լոգոպեդ, հատուկ մանկավարժ, ըստ դրա արդեն ես ընտրեցի ավելի շուտ վերականգնողական կենտրոն գնանք, քան դպրոց։ Չեմ բողոքի ներկապահիս մեր դպրոցի հարմարավետությունից, որովհետև վերջերս ա վերանորոգում ունեցել ու հարմարավետությունը որոշակի առումով կա, այսինքն թե կա հարթակներն ա, սայլակների հետ կապված վերելակներն ա դպրոցում, բայց ուսանողի հետ կապված իհարկե խնդիրներ կան միանշանակ։ Միանշանակ շատ մեծ մինուս ա ներառական կրթությունը։ Ես, քանի որ իմ տղան խոսք չունի այս պարագայում, բայց ամեն ինչ շատ լավ հասկանում ա, մենք ներառական կրթության հետ բախում ասելը մի քիչ այն չի լինի, բայց սենց ներկայացնեմ, հա, միշտ դեմ եմ եղել, եթե իմ տղայի թեկուս պատճառով պետք է մյուս երեխաները տուժեն ուսման մեջ, իսկ դա իրոք կլինի, որովհետև մեր մասնագետները ներկապահիս ուսուցչի օգնական որպես այդպիսին, որ նշանակվել է, պատկերացում չունեն իրանք ինչ պիտի անեն, բավականաչափ փորձ չունեն, ինչպես պետք է զբաղեցնեն երեխուն, հա, որ գոնե դասապրոցեսը չխանգարի, անգամ եթե ուզում են ֆիզիկապես ներկայությունը ապահովեն, դա իրոք ասենց չեմ պատկերացնում ինչ պետք է լինի, 15 տարեկան է, պատկերացրեք 9-րդ դասարանի երեխաները, որ իրոք ամեն մի դասը նշանակություն ունի, առավել ևս այս on-line հարթակից հետո, որ բավական հետ են գնացել, հա, ընդհանուր ուսումնական ծրագրով, մի հատ էլ խոչընդոտ առաջանա, ասենք որևիցե մի երեխայի պատճառով, ասենց ասեմ, դեմ եմ ծնողը ներկա լինի դասապրոցեսին, ինչ ուզում ա լինի, ես մի քիչ կողմ չեմ այդ ամեն ինչին, ոնց որ վստահություն չլինի, բայց երեխայի հետ պետք է նեղ մասնագիտական թիմից որևիցե մեկը լինի, ասենք կլինի հատուկ հոգեբանը, հատուկ մանկավարժը, ու ընդ որում պետք է լինի այն մասնագետը, ով որ իր հետ աշխատել է, այսինքն իմանա երեխու առանձնահատկությունները, հա, ճանաչի իրան, որ հասկանա, որ պահին ինչ պետք է անի ու ոնց պետք է օգնի եւ ուսուցչին, եւ դասային, եւ երեխային։ Ես հասկանում եմ, բավականին բարդ է, բայց մենք ստացել ենք ներառական կրթություն ասված բառը ու հետեւը դատարկություն, իսկ չունենք մենք ոչինչ։ Ես դպրոցից, մենք ունենք դպրոցում հատուկ մանկավարժ, հատուկ հոգեբան, ովքեր շատ լավ աշխատում են երեխու հետ, բավականին արդյունավետ, ասեմ ահագին առաջընթաց ուներ, բայց դա առանձին պարապմունք, այսինքն երբ որ տղասա եւ մասնագետը դասանի հետ դա կապ չունի, ես դա ներառական կրթություն չեմ համարում։ Այսինքն կրթական ֆունկցիան ետ է մղվել ամբողջությամբ։ Իհարկե, միանշանակ։ Ըստ իս իրոք ետ է մղվել, որովհետև այս իրավիճակում պարզապես ես ամեն ինչ վերագրում եմ իմ տղային, հա, համեմատական օրինակը տանում եմ իմ տղայի հետ, ես չեմ պատկերացնում ուրիշ ոնց կարան իրան մեղմասած տիրապետեն դասարանում, ինքը եթե հոգնեց, իսկ ինքը հոգնում է 5 րոպե հետո, ինքը շատ փոփոխություններ ա սիրում, գույներ ա սիրում, ինքը եթե հոգնեց, ինքը չի մնալու ու ամեն ինչ անելու է, որ խանգարի, կլինի գոռալով, կլինի խփելով, կլինի չգիտեմ ինչ որ մի շարժ ու ձևով, բայց ինքը խանգարելու է, անի այնքան, մինչև իրան դուրս հանեն դասարանից,
Իսկ իրանց հիմնական խնդիրը մեր մասնագետների ուսուցչական կազմի ու առհասարակ ներառական կրթությանս համակարգը ֆիզիկապես ներկայությունը ապահովելն է։ Ֆիզիկապես ներկայությունը ապահովելու համար իրոք շատ սխալ ծրագիր են էլի իրանք ընտրել։ Թեպետ եւ Երևանը մաչինի է, եթե ցանկանակ երեխային տանեն օրինակ սկուսանքի։ Սրճարան։ Ես ցանկացած տեղ իմ որդուն տանելու համար նախ սկսենք նրանից, եթե անգամ զվարճանքի վայրեր, հա, պետքա տանեմ, ես հաստատ չեմ ընտրի մենակ այդ որդուս չէ տանելու։ Ցանկացած վայր տանելու համար տնից դուրս ես մեքենայով պետքա տանեմ իրան, իսկ ավելի կոնկրետ տաքսիով։ Ես ինքս մեքենա չեմ վարում, շատ միարթային եմ, ահավոր է տարումով չեմ կարա ինձ թույլ տամ էլի նման ցած ռիսկային գոտում լինել։ Ինչ վերաբերվում է դուրս տանելուն պարզապես բոսնելու եւ այլն, միայն տարածքային, եթե չեմ ուզում ֆինանսական, հա, սայլակով։ Մենք ճիշտ է դժվարությամբ, բայց սովորեցինք այս պրոցեսի սայլակի, ամեն դեպքում տարածքային է լինում։ Իսկ այն ինչ որ վերաբերվում է Երևանին կամ հարակից վայրերին, որտեղ պետք է տանենք, միանշանակ տաքսիով։